Սևծովում թուրքական բեռնատարնավը ականի է բախվել, Ավրորա Նյուսկետեմը գրում է։ Սևծովում թուրքական բեռնատարնավը ականի է բախվել։ Դեպքը տեղի ունեցել հոկտեմբերի 5-ին, սակայն այսօր է համացանցում տարածում գտել։ Միջադեպը տեղի ունեցել Ռումինիայի ափերի մոտ Սուլինա Ջիրանցկի մուտքի մոտ։ Նավը փոքր վնաս է ստացել, անձնակազմը չի տուժել։ Նավը խարիսկ է գցել վնասը գնահատելու համար, բացատրել է բրիտանական ծովային անվտանգության ամբրի ընկերությունը։ Նյութում ասվում է, որ բեռնատարնավը խարիսկ է գցել Դանուբի դելտայում, ուկրաինական Վիլկովո տերմինալի մոտ։ Միաժամանակ Ուկրաինայի կառավարության աղբյուրը հաստատել է, որ բեռնատարնավը ականապատվել է և հավելել, որ դա հավանաբար երկրորդ համաշխարհային պատերազմի զինամթերք է։ Նիկոլ Ռեբասա Շտանդմի դրասպասարկու 99%-ով ծախող լրագրողական կորպուսի և տրեխավոր քաղաքագիտության Մոսկվայից թելադրված դիսկուրսը Փաշինյանի իբր ակադեմիական քաղաքականությունն է, նշվում է, որ Ռուսաստանը կարող է դրանից բարկանալ և խնդիրներ ստեղծել Հայաստանի համար, կտրել կամ թանկացնել գազը և այլ էներգակիրներ, հակել վերին դարձը, հալածել Ռուսաստանում աշխատող հայրին և առասարակ հայ համայնքը և այլն։ Կրեմլի, որ ՌԴ ԱԳՆ-ի ամենատարբեր մասերի խոսափողները հաստատում են դա, օրինակ, Կրեմլի խոսնակը մի քանի անգամ ակնարկեց, որ Ռուսաստանում ավելի շատ հայ ապրում, քան Հայաստանում, ավելորդ է հիշեցնել, որ նույնաբովանդակ քննարկումներ էին տեղի ունենում 2014-15-ից սկսած, երբ ՌԴ վերնախավը կայացրեց Կովկասից հեռանալու ստրատեգիական որոշումը, որը պետք է իրագործվեր Հայաստանի, Թուրքիայի կողմից ոչնչացմանը զուգահեռ, կազմվեց Լավրովի անունով պլանը, հակայի ռազմաքաղաքական, կարուսչական արշավ ծավալվեց, որը շարունակվում է մինչ օրս, պարտադրվեցին տնտեսական, պաշտպանական, արտաքին քաղաքական և այլ ոլորտներում Հայաստանի հնարավորությունները ծայրաստիճան սահմանափակող համաձայնագրեր։ Այսինքն, Ռուսաստանը հեռանալու ռազմավարական որոշումը կայացրել և իրագործում է իր ռազմավարությունը, կարուսչական կեղտոտ մանիպուլյացիաներով և Հայաստանում իր ծավալուն և շերտավորված ագենտուրային ձայնակցությամբ։ Վերջինի վրա դրված է տեղի ունեցողի պատճառահետևանքային կապերը ներկայացնելու և կենցաղային պրիմիտիվ փաստաբանությամբ։ Հանրության ապակողմնորոշելու առաքելությունը։ Վաղուց արդեն ոչ բուրավետ նավթալինից հանվել է նույնիսկ Արտյուշա Գեղամյանը։ Այսպիսով, ինչը թաքնված Նիկոլ ԿՊ-ի հակառուսական քայլերի և դրա շուրջ քարոշական աղբիտակ իրականում։ Քաղաքական մեկնաբան Պավել Դալակյանի ներկայացմամբ ԿՊ հրապարակային վարկը Մոսկվայի ուղությամբ ունի 3 հիմնական դրդառույթ։ Ռուսաստանի Դաշնության հակայի քայլերի համար օրինակեր պատրվակ ստեղծելը, երկրի համատեղ ծրագրավորված կործանման համար ամբողջ մեղքը ռուսների վրա բարդելը և Ստոկհոլմյան սինդրոմից ձերբազատվող հայանությունը հաջողանալը։ Երեք գործոնով էլ շահագրգռված է Մոսկվան։ Առաջինը ռուսներին ինդուլգենցիային տրամադրում հակայի ծրագրերի իրականացման համար, իսկ երկրորդն ու երրորդը կոչված են ամրապնդել իրազդրության ագենտ Նիկոլ Փաշինյանի դիրքերը հայանության մեջ։ Երեքն էլ հարվածում են ՌԴ վարկին, բայց Մոսկվան այս պահին ավելի բարձր շահեր ունի, քան Հայաստանի հանրության, շեշտենք, հատկապես հայաստանյան հանրության շրջանում ռուսասիրությունը, որն է այդ բարձր շահը։ Հայաստանի ոչնչացման ռուսական ռազմավարության ավարտական փուլը գլուխ բերելու համար Մոսկվային և մյուսներին անհրաժեշտ է մեղքերի թողություն, ինչպես Արցախի պատկանելության մասին բանավոր հայտարարությունը, ՄԿԽ-ն իստից առաջ հայերին ոչինչ չի սպառնում նաև և այլն։ Սրանք իրական քայլեր են, և դրանք իրականացնելու համար Նիկոլը իր հերթին կարիք ունի ակառուսական մանդատի, ռուսական փրկչության սինդրոմից ազատվող հանրության տրամադրությունները շահագործելու նպատակով։ Նիկոլի Ռեբասա շնակության նոր փուլը ևս շուշանում ԱԺ, մեդիա և այլ հարթակներում վերսկսվեց ավանդաբար նողկալի և կրկոտ բանավեճը։ Իրական ասպարեզում հակառուսական որևէ քայլ չի արվում։ Մեկ օրինակը Բավարար է։ Մոսկվան հայտարարել է, որ իրականում հայտարարության պայմանները փոխվել են, սակայն դրանք պետք է կատարվեն մնացած հարցերի կարգավորման համար։ Այսինքն, Մոսկվան ու Բաքուն պաշտոնապես հրաժարվում են իրենց պարտավորություններից։ Այսինքն, իրականում հայտարարության խախտումների հետևանքները, հատկապես միջանցքով Արցախի օկուպացիան, չպետք է վերացվեն։ Պաշտոնական Երևանը ընդունել է այս ռուս-թուրքական իրողությունը գիտություն և ամեն ինչ արել այն միջազգային ազգայնացիաններում օրինականացնելու համար։ Ահա այսպիսի ակառուսականություն։ Ֆրանսիայի ԱԳՆ նախարար Կատրին Կոլոնան Երևանում մամուլի ասուլիսի ժամանակ հստակ գնահատական տվեց Արցախում բնիկ մեծամասնության բռնի տեղանությանը Ռուսաստանի ու Ադրբեջանի գործողություններին, դրանք որակելով ոչրագործություն և ընդգծելով Մոսկվայի Բաքվի համատեղ գործելու իրողությունը։ Կոլոնան խոսեց Արցախի բնիկ մեծամասնության քաղաքական իրավունքների, Մոսկվայի Բաքվի ոչրագործության հետևանքների վերացման անհրաժեշտության, ինչպես նաև ՄԿԽ-ի համապատասխան բանաձևի ընդունման հարցում Ֆրանսիայի ջանքերի մասին։ Կոլոնան հայտարարեց, որ Հայաստանի ԱԳՆ նախարարի հանդիպման ընթացքում խոսել պաշտպանության և անվտանգության հարցերի մասին, կցանկանայի հրապարակային ասել, Ֆրանսիան իր համաձայնությունն է տվել Հայաստանի հետ ապագա պայմանագրի կնքման համար, որը հնարավորություն կտա ռազմատեխնիկա տրամադրել Հայաստանին, որ Հայաստանը կարողանա իր պաշտպանությունն ապահովել։ Նա ընդգծել է, որ իր այցը Հայաստան հերթական մի ձև է ցույց տալու, որ Ֆրանսիան զգոն է լինելու Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ ցանկացած պարտնալիքի, ցանկացած մտքի նկատմամբ։ Մի քանի օր առաջ հանդիպել են Երևանում Ֆրանսիայի և Իրանի դեսպանները և քննարկել Հայաստանում ստեղծված իրավիճակը և տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները։ Ֆրանսիան և Իրանը հանդես են գալիս Հայաստանի սահմանադրական տարածքի պահպանման և աշխարհակահական սահմանների փոփոխության անդուլյատ
հետադրելության վերաբերյալ հրապարակային հայտարարություններով ակնհայտ է, որ դեսպանների հանդիպմանը շոշափվել է անվտանգության հարցերում, համադրման և լոգիստիկայի խնդիրը։ Ռուսաստանը զենք չի մատակարարում Հայաստանին, չի վերադարձրել նաև զենքի համար նախապես վճարված գումարները։ Ռդան ուկրաինական ճակատ է տեղափոխվել, իր իսկ հրահրած մեկօրյա տարօրինակ պատերազմի ընթացքում Արցախի ԲԲ-ից խլված մոտ 1.5 միլիարդ դոլարի զենքը։ Տեղեկություններ կան, որ Ռդան Հայաստանից հանում է նաև Գյումրի 102-րդ ռազմաբազայի սպառազինության մեծ մասը, Տաջիկստանում ռուսական ռազմաբազաների օրինակով։ Հայաստանը սպառազինության մատակարարման պայմանագրեր ունի Հնդկաստանի հետ, սակայն դատելով հայ ու հնդի կողմերի հայտարարություններից կա լոգիստիկայի խնդիր, որի հետևանքով մատակարարումները դանդաղում են։ Ֆրանսիայի ԱԳ նախարարի հրապարակային հայտարարությունը քաղաքական ու ռազմական ահռելի նշանակություն ունի։ Ֆրանսիան ՄԱԿ-ի մշտական անդամ է և միջուկային տերություն, միևնույն ժամանակ բարձր տեխնոլոգիական սպառազինության արտադրության առաջատարներից մեկն աշխարհում։ Նման սպառազինության մատակարարումները կարող են վերացնել ներկայիս ՎԻՀ-ը Ադրբեջանի և Թուրքիայի զույգի հետ, միևնույն ժամանակ վերակառուցելու հայկական զոն ժամանակակից ստանդարտներով։ Խնդիրն այն է, որ Հայաստանի իշխանությունը, որը բազմոցս թիկունքից հարվածել է Ֆրանսիային ու անձամբ նախագահ Մակրոնին, տապալելով ֆրանսիական մի շարք նախաձեռնություններ, այս հարցում էլ փորձելու է խոչընդոտներ հարուցել։ Համենայն դեպս, Արցախի հարցում իրավունքներ և անվտանգություն, և դրանց հասցեագրում ագենտուրային առաջադրանքն իրականացնելով, Հայաստանի իշխանությունը ներկայում անցել է միջազգային հանրությանը, Հայաստանի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության հասցեագրմանը, հրաժարվելով Հայաստանի տարածքը և բնակչությունը պաշտպանելու իր պարտավորությունից։ Արցախի դեմ ցեղասպան գործողություններից հետո ԱՄՆ-ն և Հռոմեությունը Ռուսաստանը աշուրներ են մաքրում, միմյանց մեղադրելով տեղի ունեցածի համար։ Այսօր ամերիկյան պոլիտիկոն հոդված է հրապարակել, ըստ որի սեպտեմբերի 17-ին Արցախի դեմ լայնածավալ գրոհի նախորդին ԱՄՆ-ի, ԵՄ-ի և Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաները գաղտնի բանակցություններ են վարել Թուրքիայում, կապված Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի հետ։ Գաղտնի բանակցությունների փաստը հաստատել են Կրեմլը և ՌԴԱԳ-ն են։ Պոլիտիկոյի աղբյուրների պնդումները, դրանց Կրեմլի և ՌԴԱԳ-ն արձագանքները Արցախի ցեղասպանության հարցում միջազգային կոնսենսուսի աներկելի վկայություն են։ Ի գործադրում սեպտեմբերի 21-ի ՄԱԿ-ի նիստի, որում մերժվեց Արցախի բնիկ մեծամասնության հազարամյակների ազգային պետական ավանդույթը չընդհատելու իրավունքը։ Իրավիճակը պարզ է, ոչ ոք չի կարող չտեսնել, որ Ռուսաստանը դավաճանել է հայ բնակչությանը։ Եվրոնյուզին տված հարցազրույցում հասել է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, նկատի ունենալով սեպտեմբերի 19-ի լայնածավալ հարձակումը Արցախի դեմ։ Ռուսաստանը ցանկություն է հայտնել, որ իր զինվորները ներկա լինեն այնտեղ և երաշխավորեն կայունության և անվտանգության մասին համաձայնագրերը։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ ռազմական գործողությունը սկսվել է առանց իրադարձություններ վայրում գտնվող Ռուսաստանի ամենափոքր արձագանքի, ի տարբերություն Եվրամիության, որն այնտեղ ռազմական ներկայություն չունի, ասել է գլխավոր Եվրատափոններից մեկը։ ՌԴԱԳ-ն խոսնակ Մարիա Զախարովան ռուսական ավանդական նողկալի ատմասկաների ոգով այսօր ճեպազրույցում ասել է, որ Հայաստանին դավաճանել է ոչ թե Ռուսաստանը, այլ Եվրոպական միությունը։ Եվրոպական միությունը սադրում է իրավիճակը տարածաշրջանում, ԵՄ-ն ոչ մի խաղաղություն և ապա էսկալացիա Հայաստանում չի ապահովի, ասել է Զախարովան։ Այսպիսով, միջազգային հանրությունը միամոր կարծիք ունի, որ հայ ժողովրդին դավաճանել են, տարածայնությունները վերաբերում են միայն դավաճանների ցուցակին, միևնույն ժամանակ միջազգային այս իրարանցումը ցույց է տալիս, որ ինչ-որ բան այն չէ, ի՞նչն է խնդիրը։ Բայդեն, Պուտին, Միշել Էրդողան բազմակողմ գործարքը այս ընթացքը չստացավ, շնորհիվ Արցախի հայ բնակչության միակամ տարանումի։ Ըստ այս հանցագործ խմբակի կարգած ՄԱԿ-ի առաքելության, հայերը կամովին, առանց որևէ պատճառի որոշել են նկել իրենց պապերի ազարամյա սրբազան հողը, թողնելով այնտեղ 2000-ը ողջ մշակութային ժառանգությունը, պետական համակարգը, նախնյաց շիրիմները, տնտեսական կարողությունները, բնական պաշարները և անձնական ունեցվածքը։ Փաշինյանի կառավարությունը անշուշտ փորձելու է, ինչպես արեց ՄԱԿ-ի նիստից առաջ, ապահովել խմբակի ալիբին, բայց հայ ժողովրդի իրավասու է ձեռնարկել անհրաժեշտ բոլոր միջոցները ցեղասպան ակումբի գործիք այսպես կոչած ադրբեջանական գոյացության որպես պետության լիակատար լուծարման համար, որքան էլ ջանք ու որքան էլ ժամանակ պահանջվի, վրեժը դաժան ու բերկրալից է լինելու, Շիրվանի ու Արանի եղբայր ժողովուրդները կազատագրվեն իմպերիալիզմի լծից։ Ինչ վերաբերվում է բուն հայասիրած ակումբին, ապա Լոզան 1923 հարյուրամյակին նա ինքն է փորել իր գերեզմանը, օրակավորության օրը կծանոցվի լրացուցիչ։